Bonjour chers amis, moi je suis Anna Satrian et aujourd'hui nous allons apprendre les animaux domestiques. Այսօր միասին սովորելու ենք ընտանի կենդանիները։ Animaux domestiques. Նախ եւ առաջ եկեք ուսումնասիրենք, թե ինչ է նշանակում animaux domestiques. Donc, animaux devenus adaptés par l'élevage en captivité à une vie étroitement liée à l'homme. Բառն ինքնին արդեն հուշում է, ընտանի կենդանիներ։ Եկեք սովորենք մի քանի սինոնիմներ։ Animaux domestiques, animaux de campagne, animaux de ferme, animaux de familier։ Սրանք բոլորը կարող եք օգտագործել animaux domestiques-ի փոխարեն։ Regardons ensemble le texte. Միասին նայենք տեքստ, որտեղ ընդգրկված են կենդանիները։ Այս տեքստը կարող ես գտնել քո դասագրքում։ Ուշադրություն դարձրու։ Տեքստում ունենք թվեր։ Թվերը համապատասխանում են կենդանիներին։ Եթե գրված է 1, ուրեմն 1-ի կողքը կգտնենք այդ նկարին համապատասխան կենդանուն։ Հիմա ես կկարդամ տեքստը։ Sabrina a un chien et un chat. Le chien aboie quand une personne arrive. Mais il n'est pas méchant. Le chat miaule quand les enfants lui tirent la queue et parfois il griffe. Quand on le caresse, il est content, il ronronne. Sabrina s'occupe tous les jours de ses animaux. Elle leur donne à manger, elle promène son chien en laisse. Les parents de Sabrina sont des éleveurs. Ils ont des lapins, des cochons, des moutons, des agneaux, des chèvres, des vaches, des bœufs, des veaux, des volailles, des poules, un coq, des poulets, des canards. Les poules pondent des œufs. Sabrine rêve d'avoir un cheval ou même des chevaux. Ահա, կարծում եմ տեքստում քեզ անծանոթ էին կենդանիների անվանումները։ Հուսով եմ դու դրանք լավ կսովորես։ Ահա այստեղ դու կարող ես տեսնել այն բոլոր բառերը, որոնք անծանոթ են քեզ համար, եւ բառերը սովորելուց անմիջապես հետո եւս մեկ անգամ վերընթերցիր տեքստը եւ անծանոթ բառերը դուրս գրիր քո բառատետրում։ Այժմ առաջարկում եմ կատարել մի հետաքրքիր վարժություն։ Վարժությունը տեղադրված է տեսադասի նկարագրությունների բաժնում։ Գնացինք։ Ձեր էկրաններին տեսնում եք վանդակներ։ Վանդակներում թաքնված են կենդանիներ եւ կենդանիների անունները։ Պետք է համապատասխանեցնենք։ Եթե մենք ունենք այստեղ հավ, պուլ, այստեղ մենք վանդակի մեջ ունեինք շիեն, համապատասխան չեն իրար։ Եկեք տեսնենք ուրիշ ինչ համապատասխան կենդանիներ կգտնենք։ Կատու, ինչպես ենք ասում ֆրանսերեն կատու։ Երբ որ վանդակում գտնեք շան, դրանք կլինեն իրար համապատասխան։ Ահա այստեղ նկարում մենք ունենք աքաղաղ։ Ֆրանսերենով ինչպես էինք ասում աքաղաղ, փորձենք հիշել։ Un coq. Un coq-ը ստացվեց, որ մեզ մոտ ճիշտ պատասխան եղավ։ Մնացածը թողնում են, որ դու ինքդ խաղաս։ Ինչպես բոլոր լեզուներում, այնպես էլ ֆրանսերենում եւս կենդանիների միջոցով կազմվում են մի շարք արտահայտություններ։ Օրինակ, երբ ասում ենք il n'y a un chat, նշանակում է il n'y a personne, այսինքն ոչ ոք չկա, մի կատու անգամ չկա։ Un temps de chien, un très mauvais temps։ Հայերենում սրա համապատասխանը լինում է շանորիենք։ S'entendre comme un chat et un chien, ne pas s'entendre։ Շուն ու կատվի պես իրար հետ չունեն։ Un caractère de cochon, un très mauvais caractère։ Խոզի բնավորություն ունենալ։ Doux comme agneau, très doux, très gentil։ Գառան պես խելոք։ Կարծում եմ, որ օրերից մի օր կկարողանաս քո շարադրությունների մեջ օգտագործել այս գեղեցիկ արտահայտությունները։ Voilà, սիրելի աշակերտներ, այսօրվա համար նախատեսել էի այսքանը։ Au revoir et merci.